այս կանոնով ընտրության մասնակցող բոլոր ուժերին մերժում ենք, որտեւ այս կանոնով հաղթողը դառնալու է սուպեր վարչապետ, իր հրամանով լիճ դատարկվի, սահման հետ գա, սահմանը ու առաջ չի գնում, ուրիշ բաներ կատարվի, ընդդիմությունն էլ աշխատելու է լրիվ նույն ձև, ինչ որ աշխատել է վերջի 5 տարում, ոչ մի դեր չի ունենալու։ Մենք առաջարկում ենք գալ, փոխել համակարգը, կանոնները խաղի փոխել, շանս տալ փոքր ուժերին նույնպես մասնակցել, վերացնել կայուն մեծամասնություն, այդ երկրորդ փուլի գաղափարը, որ մեկ էլ եղել է Մուսոլինիի ժամանակ, բերել այդ մահակը բոլորին դեմ քվեաթերթիկը, որը մեր հայրերի ժամանակ եղել է, ու հեռացրել են։ Արդյունքում, երբ որ խորհրդարանում իրար ծնող ու այլ բաներ են հայհոյում, մենք չենք կարող ասենք, մենք ձեզ փաթեթով բոլորի դեմ ենք։ Մեզ թողում են մնանք տանը, իսկ մեր տանը մնալով նրանք են շահում, որտեւ մեկը ունի վարչական ռեսուրս, մեկը լիքը փող, իրանք իրանց ընտրողներին պռագոններով կամ կոչերով կամ մինի քարտեզներով կեփեն կբերեն։ Նայեք, դուք ասում եք փոքր ուժ, դուք ձեզ նկատի ունեք հավանաբար։ Բոլոր ուժերին։ Փոքր, նայ, փոքր նշեցիք, ձեզ նկատի ունեք։ Մեզ է նկատի ունենք։ Հիմա նայեք, դուք ասում եք ձայների փոշիացման հեռանկարի մասին։ Ըստ էության փոքր ուժերը, երբ որ մասնակցում են, մաթեմատիկորեն դառնում են ձայներ փոշիացնողներ։ Դուք ինչպես եք այս սրան վերաբերվում։ Դուք մերժում եք դա, բայց փաստորեն գնում եք այդ օրակարգով։ Շատ կարևոր հարց է ձեր հարցը։ Այդ փոշիացման գաղափարը առաջացել է նաև այս կանոնների պատճառով ու այդ 4%-ի։ Ես տեսնում եմ լիքը լավ մարդիկ, որոնք Հայաստանում փոփոխություն անելու համար մտել են այս կամ այն ուժ, ու փոխարենը նրանք փոխեն ու փոփոխություններ կատարեն, այդ ուժն է նրանց փոխում։ Իմ ձեր որակի մարդիկ։ Ես ուզում եմ այդ մարդիկ շանս ունենան, իրանց ուժով ներկայանան, ինչպես բազում ուժեր, որոնք եթե 1% լիներ շեմը 21 թվականին, 10-ից ավել ուժ կլիներ խորհրդարանում։ Երկրորդ, մենք միակն ենք, որ չունենք գաղափարական այնպիսի ծրագրեր, իզմ, այսպես ասած, ու մենք հավակնում ենք միայն բոլորին դեմ մարդկանց։ Մենք երբեք այլ ընտրող մարդու կոչ չենք անում, ընտրի մեզ։ Օրինակ, մեր քարոզարշավի ժամանակ, երբ որ մեկը ասում է, ես ընտրելու եմ համար էսինչին, այդ մարդուն բաց ենք թողում, չենք խոսում իրար հետ։ Մենք հավակնում ենք չգնացող մարդկանց ձայներին, բոլորին դեմ մարդկանց ձայներին, որոնց ձայները որևէ կերպով փոշիացում չէր լինելու, եթե մենք չլինեինք։ Քանի տոկոսի հույս ունեք։ Մենք հույս ունենք հասնել բոլոր այն քաղաքացիներին, ովքեր բոլորին դեմ են, իսկ մենք վստահ ենք, որ իրանք այդ անցողիկ շեմից մի քանի անգամ շատ են։ Ու հայտնվենք խորհրդարանում այնպես, որ ոչ մի ուժ չհատի 50%-ից ավելը, որովհետև եթե մի ուժ հատեց 50%-ից ավելը, ստանալու ենք էլի թագավորություն SMS-ներով, զանգով դատավորների հանելով, սրբազաններին նստացնելով, հանցագործներին ու բռնաբարողներին դուրսը թողելով։ Լրիվ նույնն ենք ստանալու, կապ չունի ով է լինելու նրանցից։ Ձեր ուժի համար ասում են անլրջացնում եք ընտրությունների գործընթացը, նման քննադատություններ կան, ինչպես։ Տեսեք, եթե մարդիկ կարծում են Շուշի խոսք տալը, միայն խորհրդարան գալ, ԿՊ-ին հեռացնել եւ վերջ պլանով գալը, դրանք լուրջերն են, այս իրական ջուր ծեծելը անլուրջը, կարան համարեն, որ անլուրջ ենք։ Բայց մենք կատարել ենք այդ ճեղքումը, 300 պլյուս մեր խելքի մարդկանցով ստեղծել ենք բոլորին դեմ եմ քվեաթերթիկը, որ փաթեթով այդ բոլոր քաղաքական ուժերին, ասում եմ, խաղաղություն խոսք տվողից մինչև Նախիջևան խոսք տվող, այդ սաղ ջուր ծեծող են։ Դրանց գնահատական տանք։ Նմանատիպ ակցիաներով հնարավոր է մարդկանց ձեր շուրջը համախմբել։ Մենք սպասում ենք ազատ ու ազատության ձգվող հայերին, ու մենք կարծում ենք նրանք 100 հազարավոր են։ Էս էլ ազատության դրսևորում, տեսաք, 2 օր առաջ հայտարարել էինք, 5 օր լցած լիճը դատարկել են, նորից հիմա լցնում են լուրջ դեմքով, այնտեղ է մի ավտո ոստիկան կա, սպասում է հանկարծ չխորտակվեն։ Ասացի, մենք երկու փուլ թև ունենք, էլի, ոնց որ են ձեր սրտի լուրջ թևը ու սենց չակերտավոր անլուրջը։ Նայած որ ուժը ինչ կնախաձեռնի, մենք Կապանից մինչև Գյումրի եղել ենք, քաղաքացիների հետ շփվել ենք, այն դասական լուրջ բաներն էլ ենք արել, էլի։ Նայած որը կստացվի, ձեզ խոսք եմ տալի, որ անպայման համ պրես ռելիզ կուղարկենք, համ պոստ կանենք, որ իմանաք։ Ի դեպ, շնորհակալություն, որ եկել եք, մենք գնահատում ենք, առանց ձեզ ազատ հայերին ու ՀՀ քաղաքացիներին դժվար էինք հասնելու։ Պարոն Գևորգյան, եւ մեկ ճշգրտում բոլորին դեմ եմ անվանման հետ կապված։ Նայեք, սա ազնիվ է ձեր տեսանկյունից արդյոք մոլորեցնել քաղաքացիներին, որովհետեւ նրանց թվում է, թե իրենք գնալու են եւ մերժելու են բոլորին, բայց ըստ էության ձայները տալու են ձեզ։ Այնպես լավ հարցեր եք դուք տալիս, շատ շնորհակալ եմ, մի հատ ասեմ, էլի, տեսեք, Իշքանովա քաղաքացիական պայմանագիրը, քաղաքացիական կամ պայմանագիր։ Իշքանովա ուժեղ Հայաստանը ուժեղ։ Իշքանով են մյուսների անունները չտամ, էլի։ Մերը շատ ավելի բոլորին դեմ է, քան թե մյուս են բոլոր ազգի վերածնունդ անունով ուժերը փաթեթով վերցրած։ Մենք ապօրինի ոչինչ չենք արել մեր հողում։ Դրա ապացույցն է նաև, որ այս կուսակցությունը գրանցված է։ Ես հավատացնում եմ բոլոր քաղաքացիներին։ Մեր ուժը շատ ավելի իրական բոլորին դեմ է, քան թե այն մյուս ուժերը բռնում են իրանց անվան հետ։ Բացի այդ, չի լինելու մեկ բյուլետեն, էդ էլ առանձին էշի տեղ դնելու դրսևորում է, որ հայը չի կարող նորմալ բժիշկա դնել այդ քաղաքականների կարծիքով։ Պետք է 19 հատ տպել, որ հանկարծ սխալը չընտրենք ու ծախսել 19 անգամ ավել թուղթ։ Ոչինչ, հետո իրանք մյուս տարի ինչ որ ծառատունկ կանեն, 10 միլիոն ծառանոց, որ բոլորը կչորանան հետո կամ չեն տնգի, այդ թղթի տեղը կհանեն։ Մեզ այդ մակարդակի հիմարի տեղ են դնում, դրա համար ես եմ բոլորին դեմ ու մարդկանց էլ եմ կոչ անում բոլորին դեմ լինել։ Նորմալ չի 21-րդ դարում մարդուն այնքան պրիմիտիվ նայել, որ 19 թուղթ տալ, որ չշփոթվի հանկարծ։ Եթե այդքան էշի տեղ են դնում իրանք մեզ, ես ձեր պես քաղաքացի եմ, Իշքանի համար երկու ուժի ներկայացուցիչն եմ, հոգումս հələ քաղաքացի եմ ու վերջ, էլի։ Եվ ընդհանրապես թող չթողեն ընտրենք, եթե այդքան 18-ից շեմը հանեն եսին 37 կամ քննություն տան, ասենք արկածախնդիր ու քաղաքապետարան բառերը մինչև չասենք չթողեն ընտրենք, բայց թող էշի տեղ չդնեն մեզ, 19 թերթիկ կա։ Այ դրան բոլորին դեմ ենք։ Այդ 19 թերթիկ հնարողին դեմ ենք։ Սերժի կոստյումի համար պայքարողներին դեմ ենք։ Դրանով ընտրվողին դեմ ենք։ Դրանց մոտ ընդդիմության աշխատողին դեմ ու դեմ ենք, որտեվ դրանք լեգիտիմացնում են, օրինակ, Տավուշի կտորների հանձնումները, չէ, աշխարհի համար 70 ուժ այո է ասել, 70 մարդ խորհրդարանում, 30-ը ոչ անցել է։ Արցախի հանձնումը նույնը լինելու է հաջորդ էտապում։ Եթե բոլորին դեմ եմը չանի ճեղքումը, ստանալու ենք նույնը այն ինչ որ ունենք, որտեվ այն մնացածը 5 տարի առաջվա ազնիվ խոսքերն են, հելը ջուրը ծեծում են։ Այն ժամանակ ցույց տվող չկար, մի մենք ցույց տվեցինք։ Գալու են Սիսիան ձեր մոտի ջուրը ծեծեն, գալու են Սևան ձեր մոտի ջուրը ծեծեն։ Ուղղակի մեր պես ազնիվ չագուչով չեն անելու, բայց փաստացի դա են անելու։ Իսկ եթե ձեզ չհաջողվի իշխանություն ձևավորել, բայց հաջողվի խորհրդարան անցնել իբրև ընդդիմադիր ուժ, այդ ժամանակ ինչ եք անելու։ Մենք բոլորին դեմ եմ քաղաքացիներին ենք ներկայացնում, մենք չենք կարող իրանց ձայներով գնալ դեպուտատ աշխատել։ Եթե մենք ներսում չկարողացանք վերջնագրով ստիպել ներսիններին, որ ընտրեն մեր վարչապետի թեկնածուին ու մենք անենք 100 օրվա փոփոխությունը, մենք մանդատները վայր ենք դնելու ու դուրս գանք։ Ստացվելու է պարտվեցինք, բայց այդտեղ մենք գտնելու ենք մեր պես ազատ քաղաքացիներին, ինչպես արդեն գտել ենք։ Տեսեք, էլի հունից ելան։ Ու այդ ազատ քաղաքացիների հետ շարունակելու ենք պայքարը, որտեվ այն ինչի մեջ մենք հայտնվել ենք, դրա հետևանքով էլի են մեր գլխին ռումբեր ընկնելու, էլի է փորձանքներ գալու, ձեր կոլեգաներից ոմանք են նստելու, նույնը շարունակվելու է ինչ որ առաջ ա եղել։ Այս սուպեր վարչապետական համակարգին նորմալ, խոհեմ, գիտակից ՀՀ քաղաքացին պետքա դեմը լինի։ Ու դրա հնարավորությունը մենք ստեղծել ենք։ Հասկանալի, շնորհակալություն։ Մենք ենք շնորհակալ։